Այսօր իմ հյուրերն են Հայաստանի ժամանած մասնագետներ, քաղաքականությամբ նոր զբաղվել ցանկացող հոգով սրտով հայ երկու հրաշալի անձնավորություններ՝ Գարեգին Չոկասազյանը եւ Տիգրան Խզմալյանը, եւ նրանց հետ մենք հիմա կզրուցենք Սարդարաբաթ շարժման ակունքների ծագման նպատակների ծրագրերի մասին։ Սակայն մինչ այդ շատ արագ հայտարարեմ, որ առաջիկա չորեքշաբթի, այսինքն հաջորդ չորեքշաբթի եւ հինգշաբթի օրերը Գրենդելի հանրային գրադարանում տեղի կունենան դասախոսություններ երկու օր, որտեղ ելույթ կունենա Հայաստանից նոր վաղը ժամանող Արտակ Մովսիսյանը, դուք նրան շատ լավ ճանաչում եք, բազմաթիվ դասախոսություններ է տվել այստեղ Գրենդելում, հրաշալի գիտնական է եւ թեմաները շատ հետաքրքիր են, բազմաթիվ են։ Խնդրենք ձեզ բոլորիդ ներկա գտնվեք եկող չորեքշաբթի ժամը 7-ին եւ եկող հինգշաբթի ժամը 7-ին Գրենդելի հանրային գրադարան։ Եթե որևէ հարցեր կունենաք, խնդրեմ ինձ զանգարեք այնտեղ եթերում երևացող հեռախոսով 2620077 թվով, ես ձեզ մանրամասները հետագայում կտամ։ Այդպես, ուրեմն հիմա մենք վերադառնանք մեր սիրելի հյուրերին։ Այսօր բանակ Սարդարապատ շարժման նախաձեռնող խումբը հանդես եկել հայտարարության, որում ասված է, որ Ռուսաստանում տեղի ունեցող այդ արձանի դնելը, հանել այդ պատմությունը շատ տեղ երևույթ է եղել, արդեն լրատվամիջոցներն են հայտնեցին, ինչպես ռուսները չեն թույլ տվել զորավար Անդրանիկի արձանը դրվի, և դա համարվում է հայերին ևս մեկ ապտակ։ Ես կասեի, հայերը ընդհանրապես սիրում են ինքնագլուխ մեկամիսից անջատ, անկապ և իրար հետ չհամաձայնեցված գործողություններ անել, երբեմն լավ, երբեմն վատ, բայց դրա վերաբերյալ, այս երևույթի վերաբերյալ մի ուրիշ մեջբերում եմ ուզում անեմ, որը 100 տարի առաջ է ասվել, և փորձենք կապը տեսնել։ Սարդարապատ շարժումը արել է հետևյալ հայտարարություն, ասում է, հայությունը ստացավ հերթական ապտակը, առաջին ներթին ոչ թե նրա համար, որ առկա է ռուս-թուրքական նոր սիրախաղ, այլ քանի որ Հայաստանի Հանրապետությունում գոյություն չունի իրապես պետություն, չկան նպատակին ծառայող պետական ինստիտուտներ, և որ Հայաստանը ներկայացնող պետական կոչվող այրերը բացի օտարին լիուլի կծնելուց, օգտորտելուց և անձնական բարեկեցության համար պետական շահ զոհաբերելուց այլ խնդիր չեն լուծում։ Լիովի համաձայն են միայն թույլ տվել կարդալ Հայաստանի Հանրապետության առաջին վարչապետ Քաջազնունու կատարած հայտարարություն, երբ նա վերադարձավ Հայաստան, 1922-23 թվականի վերադարձավ Հայաստան, ապրում էր Հայաստանում, գրեց Հոյիդան այլևս անելիք չունի հոդվածաշարը, այնտեղ ասում է, ինչպիսի նմանություն, Քաջազնունն ասել է, որ խոսելով իր ընկերների անհեռատես քայլերի բացթողումների համար, ասում է, եթե ճիշտ է, որ կառավարել ասել է նախատեսել, ապա ուրեմն մենք միանգամայն անպետ կառավարիչներ ենք եղել, որովհետև հենց այդ նախատեսելու ընդունակությունն է, որ չենք ունեցել բնավ։ Մենք շարունակ սխալված ենք եղել մեր հաշիվների մեջ և շարունակ անակնկալների հանդիպած անակնկալների միայն մեզ համար, որովհետև չենք գիտակցել և նախատեսել։ Մեր ամենամեծ թուլությունն այդ եղել, ասում է Հոյիդայի նախկին ներկայացուցիչ և առաջին վարչապետ Քաջազնունին։ Էս ինչպես է պատահում, մենք էս քան հանճարեղ ազգ ենք, միշտ առաջիններից ենք, միշտ ամեն ինչ աշխարհում առաջինն ենք անում, չգիտեմ, Գյոբեկի թեպիում, Պորտասարում տիեզերական կենտրոն ենք սարքում, Քարահունչում տիեզերական կենտրոններ են կառուցում, գիտություն էս ու այն ու այն, հանկարծ, երբ որ պետք է քաղաքականության մեջ, հանկարծ ոչինչ չեն տեսնում, մեր քթի ծայրից ենքում չեն տեսնում։ Խնդրեմ, սխալ եմ, ճիշտ եմ, չեմ հասկանում, խնդրեմ ձեր բացատրությունը։ Ես այդպես չեմ կարծում, ես կարծում եմ, որ փուլեր կան ամեն ինչի մեջ, ինչպես դուք ասացիք, փուլեր կան, երբ որ մենք պատմության մեջ կարողացել ենք կանխատեսել ժամանակից առաջ շարժումը, վերջի լավագույն դրա ապացույցը հենց Ղարաբաղյան կամ Արցախյան շարժումներ, որտեղ Արցախյան շարժումը ավելի շուտ սկսվեց, քան սովետականությունը փլուզվեց, այսինքն մեր մեջ, հայության մեջ, հայաստանցիների մեջ, Հայաստանում և սովետականության տարածքում հայտնվեցին խմբեր, ուժեր, որոնք սկսեցին նախապատրաստվել Արցախի պաշտպանությանը, այն դիմադրական ուժերը, որոնք սկզբից փոքրաթիվ էին, բայց որոնց մեջ բնած դու ուժեղ էր, որոնց հետո միացան ուրիշները, կարողացան ստեղծել այն հզոր մի նոր շարժում, որը մեր այն ժամանակվա ղեկավարությունը, այսպես ասած կոմունիստական ղեկավարությունը Հայաստանի, չկարողացավ այդ պահին կողմնորոշվել։ Այսինքն, ի վերջո մենք կարողացանք
պաշտպանել թե Հայաստանը, թե Արցախի մեր տարածքները, թե ժողովրդին։ Այսինքն ասել, որ մենք մշտապես չենք կարողացել կանխատեսել սխալ արտահայտությունը, հիասթափեցնող մարդկանց մեջ ավելորդ հուսահատություն ծնող, մենք պիտի կարողանանք գնահատել անգամ մեր ոչ վաղ անցյալը։ Սակայն դա չի նշանակում, որ մենք պետք է չնկատենք այն այսպես շատ վտանգավոր վիճակը, որ այսօր ստեղծվել է հայության մեջ, Հայաստանում, հայության շուրջ, Թուրքում և այլն։ Դա նույնպես բնազդի վիճակ է, բնազդի ծնված դիմադրությունների գումար է, որը այսօր նույնպես շարժման է վերածվում, որովհետև այն քաղաքական, այսպես կոչված վերնախավը, որը այսօր իշխանություն ունի Հայաստանում, բացարձակապես չի արտահայտում սեփական ժողովրդի շահերը, կտրվել է։ Շատերը ասում են, չէ՞ որ սրանք մեր մարդիկ են, նախկինում հերոսներ, որոշները կրվել են Ղարաբաղում, Արցախում իրենց արյունն են տվել, ինչպես կարելի է իրենց այդպես վերաբերվել։ Հիմա մենք ասում ենք հետևյալը. մարմինը իր բջիջների մի մասը կարող է գանգրենա դառնալ և սկսել թունավորել այդ մարմինը, չնայած այդ մարմինի մաս են եղել, աշխատող բջիջներ են եղել, բայց ինչ-որ պահից սկսած վերափոխվում են և մարմնի մեջ առաջանում են շատ վտանգավոր երևույթներ։ Այն երևույթները, որոնց ականատեսնենք դառնում մենք վերջի շրջանում Հայաստանում, հատկապես վերնախավում, դրանք գանգրենային երևույթներ են, սկսած նրանից, որ մշակութային, լեզվական քաղաքականության, վերջացրած, ասենք, կապված արցախյան զիջումների կամ հայ-թուրքական հարաբերությունների մեջ։ Սա է, որի մասին ահազանգում է սարդարաբաց շարժումը։ Խնդրեմ, դուք ավելացնելու բան ունեիք։ Շարունակելով այդ տրամաբանությունը, մենք մի վերջո թիմ ենք և պետք է ասեմ, որ Սարդարապատը բոլորովին մեզ, մենք երկուսս չէ, որ ներկայացնում ենք, մենք այդ թիմի վերլուծական մասի ներկայացուցիչներն ենք ընդամենը, այդ մասին մի քիչ կխոսենք։ Գարեգինը շատ նուրբ նկատեց 88 թվականի տրամաբանությունը և եթե մենք կարողացանք դա հասկանալ, ուրեմն պարտավոր ենք, եթե մենք վերնախավ ենք մեզ համարում, հասկանալ ինչ է կատարվում հիմա, եթե 80-ների վերջում փլուզվում էր ստալինիզմի համակարգը, և մենք այդ փլատակների տակ չմնացինք ու կարողացանք նաև մեր հայրենիքի մի մասը ազատագրել այդ փոփոխության պահին, այդ համաշխարային փոփոխությունների պահին, որովհետև կողմնորոշվեցինք և կամ կդրսևորեցինք ազգային և միասնություն, ապա հիմա մեր աչքի առաջ փլուզվում է հերթական հզոր համակարգը, որը պայմանականորեն կարելի անվանել, եթե ես ճիշտ եմ, կեմալիզմ, պայմանականորեն, որովհետև կեմալիզմը ոչ թե այն պատճառով, որ դա Թուրքիայի ստեղծածն է, բայց դա ենթադրենք աշխարհիկ իսլամի տարբերակն է բռնապետության, որի օրինակներն են և Մուբարակը, և Բեն Ալին, և մնացած փոքր ու մեծ բռնակալները։ Պարզ էր, ում կողմից էր համակարգվում այդ գործընթացը, ես նկատի չունեմ վերջի ամիսներին, ես նկատի ունեմ 20-ական թվականներից սկսվող և հատկապես երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ստեղծված այդ համակարգը, ենթադրենք արաբական երկրնում, որը ճակում է այսօր մեր աչքերի առաջ։ Նույնքան պարզ է, որ այս գործընթացը չի ընդհատվի մեր սահմաններին և պոտենցիալ ունի շարունակվելու։ Ուրեմն մենք նորից ականատես ենք լինում փոփոխվող աշխարհի, և ոչ միայն ականատես, նաև և մասնակից։ Եթե մենք չհասկանանք, որ մենք մասնակիցն ենք լինելու, կամա թե ակամա, ուրեմն մենք կպարտվենք, եթե հասկանանք, ուրեմն մենք պետք է պատրաստվենք դրան, և միգուցե, ոչ թե միգուցե, այլ անպայման այդ փոփոխվող աշխարհի նոր տրանսֆորմացիայի ընթացքում, մենք նույնպես պետք է մենք մեր քաղաքական կամքը դրսևորենք, որպեսզի դիմակայենք առաջացող մարտահրավերներին, և ես վստահ եմ, կարողանանք մեր պատմական օրակարգը, պատմական հայոց հարցը նորից դնել աշխարհի սեղանին։ Շատ լավ, թույլ տվեք, կներեք, որ ընդհատում եմ, իհարկե մի քաղաքական գործի ժամանակ են ասել էր, որ ազգային ականությունը կերծ քաղաքական կատեգորիա է, բայց ես դա մի կողմ դնելով պետք է հիշեցնեմ, որ երբ Լորենսը Վարաբյան Անգլիայից երբ որ եկավ և բաժանեց ամբողջ արաբական թերակղզին, նրանք բաժանեցին ըստ տարածքների, ըստ շեյխերի, բաժանեցին այդ ամբողջ արաբական աշխարհը, միացյալ մեկ աշխարհ էր, և պետություններ ստեղծեցին և շեյխեր նշանակեցին, նրանց մոտ հաշվի չառնվեց ազգային խնդիրը։ Այ երբ որ Հայաստանում երբ որ մի խնդիր է առաջանում, ամենաառաջին բանը, որ մարդը, հայ մարդը զգում է և իր գեներով խոսում է և արյան կանչով ինչ-որ մի
հակազդեցություն է տալիս, նա հիմնված է մարդու իր ազգային տեսակի փրկության, գիտեմ չեք համաձայն չեք, գիտեմ համաձայն չեք, համար եմ ասում, արդյոք սխալ եմ։ Շատ հակիրճ, ես չեմ ասում, որ դուք սխալ եք, կարող է նման զարգացում տեղ ունենալ, ես ուղղակի ասում եմ, որ Արցախյան շարժումը, որը սկսվում էր որպես ազգային շարժում, եթե ցանկանաք ազգայնական, այնուամենայնիվ իր լավագույն հաղթանակները և իր նվաճումները ոչ թե ազգայնականության ճանապարհի վրա ունեցավ, ազգփրկելու բանն այն է, որ ազգայնականությունը շատ արագ վերածվում է շովինիզմի, ոչ բռնապետության, և մենք հենց այդ պատճառով տանուլ տվեցինք մեր ժողովրդավարական շարժումը, և այդ պատճառով մենք ստացանք այն, ինչ ստացանք, որովհետև երկրորդ նախագահների հիմնական գզվրտոցը տեղի էր ունենում ազգայնականության դաշտում, կեղծ ազգայնականության, երբ որ իրար մեղադրում էին, ով է ավելի ազգայնական հայրենասեր, մինչդեռ խնդիրը բոլորովին այլ է, իրական ժողովրդավարությունը միայն կարող է ապահովել հաղթանակները և ռազմական, և դիվանագիտական, և տնտեսական, ուստի Սարդարապատ շարժումը չի տեսնում որևէ հակասություն ազգային խնդիրների և ժողովրդավարական, ավելին մեր իրական ազգային նպատակներին մենք կասնենք միայն մի պայմանով, եթե Հայաստանում իսկապես ժողովրդավարությունը հաղթի, և Ղարաբաղի հարցում դա երևում է ամենից լավ, Ղարաբաղը առայսօր անկախ է, որովհետև այն ավելի թեև հարաբերական, ավելի ժողովրդավարական է, քան Ադրբեջանը, եթե Ադրբեջանը լիներ գոնե Վրաստանի պես, ենթադրենք շատ թե քիչ լիբերալ հանրապետություն, մենք վաղուց արդեն տանուլ կտայինք այդ պայքարում։ Ես կուզեի այստեղ մի բան ուղղակի շատ ռեպլիկի կարգով ասել, որ ազգային անվտանգության և ժողովրդավարության հարցերը պետք չի փորձել իրար հակադրել, այսինքն մենք պետք է հստակ հասկանանք, որ սրանք փոխլրացնող համակարգեր են, այսինքն երբ որ մարդիկ ասում են այս կամ այն, մեր համար դա ընդունելի չի, որովհետև ազգային անվտանգությունը նույնպիսի կարևորություն ունի, ինչպես և ժողովրդավարությունը, որովհետև մեկը մյուսին պահպանում է, եթե մեկը չկա, մյուսը չկա։ Ես հենց Բիլ Քլինտոնի խոսքերն եմ ուզում ձեզ օրինակ բերել, որը բացարձակապես նույն բառերն է ասում, հիմա չգիտեմ, ինքը հավանաբար չի լսել Սարդարապատ շարժման ելույթները, ինքը իրեն իր գլխից եկածն է ասել, այսպես ասած, և Քրիս Մաթյուսը կրկնում էր Բիլ Քլինտոնի խոսքերը, ասում է, որ nationalism and liberalization are the two things you have to go after, go with it every time you can. Ամեն անգամ, երբ որ դու հնարավորություն ունես գնալ ազգայնականության և ժողովրդավարության գաղափարների հետևից, միասին միևնույն ժամանակ երկուս հետևից է պիտի գնաս, ասում է Բիլ Քլինտոնը, որ ես լրիվ համաձայն եմ, չի կարող լինել ազգը սիրող, ինքը իրեն սիրող, իր ժողովրդին սիրող ղեկավար, եթե նա ազատավարություն կամ ժողովրդավարություն չի տալիս, ճիշտ թե ասածը։ Բերեմ մի պարզ օրինակ, Սարդարապատ շարժումը տարբերում է շատ ու շատ այլ կուսակցություններից, ոչ միայն նրանով, որ մենք կուսակցություն չենք և չենք պատրաստվում դառնալ, մենք ոչ թե կուսակցություն ենք կառուցում, այլ երկիր ենք պատրաստվում, չորրորդ հանրապետություն ենք պատրաստվում կառուցել, մենք հայտարարում ենք և հայտարարել ենք ի սկզբանե, որ ոչ մի զիջումների չենք գնա Արցախյան հարցում, ենթադրենք, ոչ մի զիջումների չեն գնա հայ-թուրքական արձանագրությունների հարցում, և դրանով տարբերվում ենք և գիտեք և ուրիշներից և ուրիշներից, բայց ինչու է օրինակ ազգային ամենակարևոր հարցերը փորձում են լուծել նեղ շրջանակով, առանց հենվելով ժողովրդավարության վրա, ինչու, որովհետև դուք տեսնում եք, որ ողջ ժողովուրդը և Սփյուռքում, և Հայաստանում ընդդիմանում է այդ փորձերին, ուրեմն տեսնում եք Արցախյան հարցի, ինչպես և հայ-թուրքական հարցերի երկու կարևորագույն արտաքին մարտահրավերների լուծումը կարող է լինել միայն ժողովրդավարության սկզբունքներում, որովհետև հարատև չի լինի, արդար չի լինի և չի ընդունվի ոչ մի որոշում, որը դեմ է գնալու ազգային կամքին, այսինքն այստեղ հենց դա է, որ ժողովրդավարություն և ազգայինը նույնն են, և մարդիկ, ովքեր հակադրում են դա, ստում են, սեպական ժողովրդին, կեղծում են։ Մի հետաքրքիր բան ասեմ ձեզ, դու գիտեք կարևորագույն բոլոր հարցերը, բոլոր նորմալ երկրներում հարակվելով է լուծվում, այստեղ, այս քաղաքում ասեմ, նույնիսկ գլենդել փոքրիկ քաղաք, գյուղաքաղաքում, որևէ հարց, որ դրվում է լուծվելու, ասենք, ժողովրդի առջև,
հանրակրվե է արվում, դրվում է որպես մի հարց, ժողովրդին բացադրվում է ամիսներով, հետո գնում ես ընտրում ես, այո կամ ոչ, համաձայնես դրան, թե համաձայն չես, հեղա հանրակրվե։ Եթե հայերը այստեղ կարողացան ենթարկվել դրան, միթե դուք կարծում եք, որ Հայաստանում մենք չենք կարողանա քաղել այդ նույն դասը։ Մեծագույն ուրախությամբ ոչ թե կենթարկվենք, այլ մեր գիտեցածը, մեր սովորածը կներդնենք։ Հիմա ամեն մի հայ իմ կարծիքով, ով որ զբաղվում է այս թեմաներով կամ ով որ ապրում է սրանով, մեծագույն հաճույքով վազվազ կգա և դեսպանատներում հերթ կկանգնեն գրանցվելու համար, որ գան Հայաստան և օգտակար լինեն երկրին։ Այ եթե այն դեպքում, երբ որ ձեր առաջարկած ծրագիրը կհասնի իր բնական ավարտին, կհաղթի այդ ծրագիրը։ Մեր հյուրերն են պարոն Գարեգին Չուկասզյանը և կինոռեժիսոր Տիգրան Խզմալյանը, մենք խոսում ենք Սահակյան շարժման մասին, հուսով ենք, որ դուք տեսնում եք, լսում եք և հետևում եք մեր զրույցին, տեսնում եմ զանգեր կան շատ, բայց ներող եղեք, այսօր թույլ տվեք ձեր զանգերին չպատասխանենք, որովհետև խոսելու նյութը շատ շատ է և ժամանակը ուղղակի իսկապես շատ քիչ է։ Սովետները մեզ սովորեցնում էին ձևով ազգային բովանդակությամբ սոցիալիստական, նա երկիր կառուցել, այդ երկտողը ուղիղիս մեջ գանվել է մինչև հիմա, բայց ես դրա վրա աշխատել եմ և մի բառ փոխել եմ, մենք պիտի կառուցենք ապագայում Հայաստան ձևով ազգային բովանդակությամբ համամարդկային, սա է իմ երազանքը, եթե կարող եք Սարդապատ շարժումը կարող է դա ինձ խոստանալ, ես ձեր հետ եմ։ Շատ լավ խոստանում եք։ Խնդրեմ։ Ես կուզեմ, որ մենք երկու բանա, երկու կարևոր նախ այսօրվա մեր հրամայականները, որոնք կանգնած են մեր ժողովրդի առջև, երկու բանի մասին ընդգծենք։ Առաջինը արտաքին հրամայականներն են, որովհետև սովետական միության փլուզումի, Բեռլինի պատի փլուզումից հետո մենք երկրորդ կարևորագույն փլուզումն ենք տեսնում մեր կյանքի օրոք։ Դա 19 թվականից հետո ստեղծված քաղաքական համակարգի սահմանների կառուցվածքի փլուզումն է մերձավոր արևելքում։ Այդ համակարգը թեթև ձևափոխություն է ունեցել երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Իսրայելի պետության ստեղծումով, և հիմա մենք ականատեսնենք ամբողջական վերանայման այն համակարգի, որը գոյություն ունի մերձավոր արևելքում։ Այդ փլուզումների մասին մասամբ Տիգրանը խոսեց, ասենք Թուրքիայում դա քեմալիզմի փլուզումն է, որը լենինիզմի փլուզման զուգահեռն է։ Ուրեմն, եթե մենք լենինիզմի փլուզմանը կարողացանք կանխատեսումներ անել և քայլեր նախատեսել, որը մեզ հանգեցրեց նրան, որ մենք մեր ազգային անվտանգությունը կարողացանք ապահովել, այս նոր փլուզումները, նոր մարտահրավերներ են ստեղծում, այն հրդեհը, որը գալիս է դեպի մեզ, մենք պիտի պատրաստ լինենք այդ հրդեհին։ Հիմա, ինչպես, շատերը ասում են, ո՞վ մենք փոքր ժողովուրդ ենք, փոքր ազգ ենք, մեծ պետություններ, մեծ ժողովուրդներ, բայց ինչ պիտի լինի մեր հալը։ Խնդիրը այն է, որ այս նոր իրավիճակում Հայաստանի գինը կտրուկ բարձրացավ։ Հայաստանի գինը կտրուկ կարևորվում է, ինչու, որովհետև մենք միակ երկիրն ենք տարածաշրջանի, որ պոտենցիալ իմաստով ամենակայուն երկիրն ենք։ Ամենտեղ կան էթնիկ բազմաթիվ բարդություններ և ներքին երկպառակություններ, բոլոր մեզ շրջապատող երկրներ, բոլոր անխտիր և շատ լուրջ երկպառակությունների և կոնֆլիկտների ժամանակաշրջանը սկսում շուրջ բոլորը, Հայաստանի ներսում նման բան չկա, սա կայունության պոտենցիալ այն կղզյակն է, որ այդ հողի ամեն թիզը պետք է կտրուկ թանգանա այս տարածաշրջանում։ Միակ վտանգը, որ կա, դա սոցիալական ահռելի լարվածությունն է, բևեռացվածությունն է, շատ փոքրիկ կեղեքողների և ժողովրդի 90%-ի միջև, որը շատ հեշտությամբ պետք է լուծվի։ Դրանից հետո այս երկիրը պիտի տարածաշրջանի համար շատ կարևոր լինի։ Հիմա երկրորդ բանը ասեմ, որ ավելի խոսքս հասկանալի լինի։ Երբ որ անկայունություն է սկսվում, նժարները սկսում են գնալ գալ, հսկա նժարներ կշարքի գնում գալիս են։ Այդ անկայունության պայմաններում, երբ որ հայտնի չի, որ ուժը պիտի գերակայի, փոքրիկ ուժի դերը սկսում է մեծանալ, և փոքր ուժը սկսում է կարևոր դառնալ։ Եթե միջև այդ իրեն ոչ ոք հաշվի չէր առնում, եթե այդ փոքր ուժը կամք է դրսևորում սեփական խաղը խաղալ անկայուն նժարների ժամանակ, բոլորը սկսում են իրեն հաշվի նստել։ Սա շատ կարևոր է հաշվի նկատի ունենալ նոր ստեղծվող միջազգային իրավիճակի պայմաններում։ Հիմա ներսից նայենք հարցին։ Առաջին մարտահրավերը, արտաքին մարտահրավերը, ներքին մարտահրավերը, ես արդեն խոսքիս մեջ նշեցի, որ դա ծայրահեղ բևեռացվածությունն է հասարակության, անարդարացի, բացարձակապես արհեստականորեն ստեղծված բաժանումներ,
անարժան մարդկանց, այսպես ասած, վերնախավի մեջ հայտնվել է, որոնք ոչ տեսլական ունեն, ոչ կապ ունեն սեփական ժողովրդի հետ, և իրենք իրենց այս ժամանակին չեն համապատասխանում։ Սրանից ինչպես պիտի ազատվի, արդյոք պիտի մենք ազատվենք հին ձևով, հա, որով, այսինքն, ընտրությունների ճանապարհը։ Ոչ, որտեղ այդ ընտրությունները արդեն 3 անգամ ցույց են տվել, որ գնալով ավելի ու ավելի վատ արդյունքներ են տալիս, վերջում սպանդի են վերածվել։ Ինչպես կարող ենք մենք հավատալ նրան, որ առաջիկա ընտրությունները կլինեն արդար, թափանցիկ, չգիտեմ ինչ, երբ որ նախորդ ընտրությունից 3 տարի անցել, զոհեր են եղել, վիրավորներ հարյուրավոր, այդքան մարդ է ձերբակալվել, ոչ մեկը չի պատասխանել այդ դեպքերի համար, ով է պատասխանատու, ով է պատժվել, մեկ հոգի պատժվել, ինչպես մենք կարող ենք հավատալ, որ ընտրությունները հաջորդ չեն բերելու ավելի մեծ պայթյունի։ Ինչպես կարելի է այդպիսի քաղաքական անպատասխանատվության գնալ կամ միամտության լավագույն դեպքում, որ ժողովրդին կոչանել նոր ընտրություններ անել, այն դեպքում, երբ որ նախորդ ընտրությունների արյունը չի չորացել դեր։ Ուրեմն, այս պատճառով Սարդարաբաց շարժումը ասում է, որ մինչև չդատապարտվեն մարտի 1-ի մեղավորները, մինչև չքանդվի, կազմաքանդվի այն մեքենան ընտրությունների, որը թվեր է գրում, գնալ ընտրությունների անիմաստ է։ Նախ եւ առաջ պիտի կազմաքանդվի այս համակարգը, որը թույլ չի տալիս, որ երկիրը գոնե մի քայլ կատարի դեպի այն ապագան, որի մասին ես ասում եմ։ Դրա համար մենք ասում ենք ոչ ընտրություններին, ոչ թե ոչ ընտրություններին առհասարակ, այլ ընտրությունների առաջ պետք է նախ ընտրական մեքենան փոխվի։ Եվ պիտի քանդվի այդ մեքենան, եւ պատասխանատուները պետք է պատժվեն։ Ինչպես եք պատկերացնում, թե ինչպես եք դա անելու։ Շատերը հիմա բերում են արաբական օրինակները, երբ Թահրիր հրապարակում եգիպտացիները դուրս են եկել եւ որոշեցին չհեռանալ այնտեղից, մինչեւ որ չփոխվեց համակարգը։ Մենք Հոլանդին դարձ 49-ը թվին։ Անշուշտ, բացի դա մենք ունենք սեփական 88 թվականի օրինակը։ Մենք դա անվանում ենք անմիջական ուղիղ ժողովրդավարություն, այսինքն քաղաքացիական անհնազանդության միջոցով, դա նստացույց է, դա գործադուլ է, դա հացադուլ է, ինչ ասեք, ժողովուրդը ցույց է տալիս, որ այլևս չի ընդունում այն իշխանությունը, որը իրենից զավթել է երկիրը, որը զավթել է ժողովրդից իրական իշխանությունը, քանի որ ըստ ցանկացած սահմանադրության երկրում իշխանությունը պետք է պատկանի ժողովրդին։ Մեր երկրում այն պատկանում է մի խումբ օլիգարխներին, մի միլիոնատերների ակումբին, որոնք 40 ընտանիք են պայմանական եւ որոնք կեղեքում են այս երկիրը։ Ուրեմն ինչպես հասնել հենց այսպես։ Մենք ունենք դրա փորձը, մենք արել ենք դա եւ մենք կանենք դա նորից։ Ուղղակի իշխանափոխությունը նպատակ չէ, դա ընդամենը միջոց է, որովհետեւ ամենակարևորը սկսվելու է մյուս օրը։ Մյուս օրվա համար մենք ոչ թե եգիպտացիների պես պետք է դուրս գանք հրապարակ եւ հետո մտածենք ինչ ենք անել։ Սարդարապատ շարժումը հավաքագրել է լավագույն մասնագետներին հայերենիքում եւ հավաքագրում է լավագույն մասնագետներին Սփյուռքում, որովհետեւ մենք միայն միասին կկարողանանք երկիրը դուրս անել այս անհատից։ Ծրագիր ունեք, սա է կարևորը։ Մենք ունենք ծրագիր, մենք ունենք պետաիրավական, սահմանադրական փոփոխությունների, տնտեսական բարեփոխումների, հսկայական փոփոխություններ կատարելու ծրագիր, որը անհնար կդարձնի բռնապետության վերարտադրումը։ Դուք նպատակ ունեք դրսի մասնագետներին օգտագործել։ Մենք ունենք նաև այդ փորձը 20-ական թվականներին եւ առաջին հանրապետությունը եւ երկրորդ հանրապետությունը Մյասնիկյանի այդ նախաձեռնությամբ բերում էր Հայաստան մարդկանց, ովքեր փառքն են առ այսօր մեր երկրի, դրանք են եւ Արամ Խաչատրյանը, Իսահակյանը, Թամանյանը, Սարյանը, գիտնականներ, նույնը կատարվեց 40-ական թվականներին։ Անազարյան, անշուշտ անուններ կարելի է շարունակել եւ բնականաբար հայրենադարձությունը 40-ական թվականների եւ հիմա մենք կարիք ունենք երիտասարդ անբից կենսագրությամբ եւ մասնագիտորեն կայացած top manager-ների, որոնք կոգնեն մեզ երկիրը դուրս անել։ Դուք ո՞նց եք դիմելու նրանց։ Մենք outreach։ Մենք նախ եւ առաջ ես մի խոսք եմ ասեմ ներքին ծրագրերից։ Մենք կարծում ենք, որ ժողովուրդը կդիմի խորհրդարանական ընտրություններին,
կներեք, խորհրդարանական երկրի մոդելին, կառավարման ձևին, կառավարման ձևին, դա չպիտի պարտադրվի, դա մենք ընդհանրապես պետք է որոշենք, մենք ընդհանրապես դա առաջարկելու ենք, եւ կարևորագույն որոշումները, ինչպես դուք ասացիք, կընդունվեն հանրակրվեների միջոցով, վերջացավ ազգի, երբ որ ազգը ինքն է ասում ինչ է ուզում, ժողովուրդը ասեմ, հանրապետության բնակիչները, երբ որ իրենք են ասում ինչ են ուզում, դրանից հետո ոչ մեկին չեն կարող մեղադրել։ Իրենք կտրեցին, իրենք էլ հարմարվեն իրենց ընտրած մեխանիզմին, իրենց ընտրած կառավարությանը, բայց քանի որ ուրիշներն են իրենց ոզին փաթաթել այդ կառավարական ձևը եւ ղեկավարներին, միշտ կբողոքեն, միշտ կբողոքեն, ոչ մի երեխա ծնողների պարտադրանքին չի ենթարկվում։ Մի ես ուզեի մի բան անպայման շեշտել, որ մենք երբ որ խոսում ենք ուղիղ կամ անմիջական ժողովրդավարության մասին, մենք դա ոչ միայն հին տեսակն է ուղիղ ժողովրդավարության, այլև նոր, որը հենվում է սոցիալական ցանցերի վրա։ Սա շատ կարևոր հանգամանք նկատի ունենալ։ Տեխնիկայի ժամանակակից խոսքը պետք է օգտագործել ըստ լավագույնս, որի մասնագետն եք դուք, եւ ձեզ նման շատ-շատ էր այսօր Հայաստանում վստահ եմ ունեք։ Դժբախտաբար մեր ժամանակը մոտեցավ իր ավարտին, վերջին րոպեն է, եւ ես ուզում եմ ամփոփեմ այսօր մեր ծրույցը սիրելի հայնակիցներ, դուք լսեցիք երկու անձանց, որոնք շատ հետաքրքիր գաղափարներ ձեզ տվեցին։ Փորձեք հասկանալ, փորձեք կարդալ, հետաքրքրվել։ Երբեք մի մտածեք, թե անհնար է սովետական միության կործանումը, երբ ես եւ ինձ նման, եթե մեկը կամ երկուսը գտնվել է, չգիտեմ, 82 թվականին հոզազներ էի գրում սովետական միության կործանման մասին, ինձ գժիտեր էին դրել, ոչ մեկը չէր լսում, չէր հավատում, բայց ամեն ինչ հնարավոր է այս մոլորակի վրա, այս երկրի վրա, ամեն ինչ հնարավոր է, ինչ որ ստեղծել է մարդը, այն էլ քանդում է մարդը, այնպես որ նորից կստեղծեն, նորից լավը կստեղծենք, ավելի առաջադ դիմականը կստեղծենք։ Ես ձեզ ցանկանում եմ հաջողություն ձեր գործի մեջ, շնորհակալություն արտասուցիչի համար, միայն ուզում եմ այսօրվա հանդիպումը ձեզ հետ վերջացնել մի շատ հանճարեղ մտքով, որ գրել է Վահան Տերյանը, ասում է, տաճար է մեր երկիրը, սուրբ է ամեն քար, հանճարեղ է, չէ՞, մենք այդ ամեն մի քարի համար պիտի պայքարենք։ Ես կուզեի տաճարի մասին մի ուրիշ խոսք էլ հիշեցնել, այսպեսի խոսք կա, միչև նոր տաճարը չսարքած, հինը չքանդենք, բայց մենք պետք է նոր տաճարը սարքենք, անպայման նորը պիտի կառուցենք, բոլորս միասին սովորելով նախկին սխալներից, բավական է սխալվենք, այդ այնքան նույն սխալը կրկնել ենք, վարժվել ենք այդ հին սխալներին, եկեք նոր սխալներ անենք, եկեք նոր բաներ անենք, միգուցե կարճադիմենք։ Ես վստահ եմ, որ այս ազգը արդեն հասել է այն ճամփաբաժնին, որը մեզ տանելու է դեպի պայծառապագան, ոչ թե կոմունիստների առաջարկած, այլ հայ ազգի պայծառապագան։ Սելի բարեկամ, շնորհակալություն ձեզ այսօրվա սելի աճելի զրույցի համար, ձեր գործին հաջողություն եմ ցանկանում, ձեզ էլ գաղափարապես լիովին համաձայն եմ, առաջ դեպի հաղթանակ։